7 ամիս կալանքի տակ լինելը կանգնեցրեց իրեն։ Եթե խնդրի առաջնահերթությունը մեր երկրի շահերն են, մեր երկրի շահերը, հայրենիքի շահերը առաջնահերթ են։ Եւ երկրորդ կարեւոր բանը, որ կուզեի ձեզ ասել։ Դա դե մի փոքր հատվածը չի հեծը, հաշվի առնելով ինչ ունեք դուք Ռուսաստանում ձեր կապիտալը։ Ինչ ունենք նաեւ աշխարհի մյուս երկրներում։ Այսինքն մի երկրի վրա չէ հիմնված ընկերությունների խմբի կապիտալը ամբողջությամբ։ Եւ երկրորդ բանը, աշխարհի այլ տարբեր տարածաշրջաններում էլ ունենք։ Մենք պետք է դուրս գանք հակասությունների տրամաբանությունից եւ համագործակցության տրամաբանության մեջ պետք է մտնենք տարածաշրջանային երկրների հետ։ Մենք պետք է վտանգ չտեսնենք մեր հարևանների, այն հարևանների մեջ, ովքեր իրապես կարող են լինել տնտեսապես հետաքրքիր։ Մենք պետք է վտանգ տեսնենք այն հարևանների մեջ, ովքեր հարյուրամյակներով ապացուցել են, որ նրանք վտանգ են հայ էթնոսի համար, եւ չունենանք հանցավոր ինքնավստահություն Թուրքիայի հետ սահման բացել, երբ որ չես լուծել գյուղատնտեսության այդ հարցը, իհարկե սահմանը շատ լավ բան է, Թուրքիայի հետ սահման բացելը մենք տեսնում ենք տնտեսապես հետաքրքիր, բայց մենք պետք է կարողանանք երկրում լուծենք մի քանի հարց, որպեսզի մեր գյուղատնտեսությունը, գյուղացին կարողանա բերքը վաճառի էժան թուրքականի համեմատ։ Ադրբեջանի հետ